Վայելուս հարգելի հեռուստատեսողներ, բացենյակն է այսօր այս ժամի համար, ողջունում ենք բոլորնանց, ովքեր առավոտը հենց սկսում են մասնավորապես բացենյակի հետ, ասում ենք բարելույս և մաղթում ենք ձեզ գարնանային, այսպես գարնան երկրորդ օրն է արդեն, գարնանային ուրախ տրամադրություն և իհարկե բարձր ժպիտներ։ Այո, ես նույնպես ողջունում եմ սիրելի բարեկամներ, ցանկանում ենք, որ գարնան երկրորդ օրը փայլի և շատ հաճելի օր լինի ձեզ համար։ Եվ այսպես սիրելիներս պարզվում է, որ սթրեսի ժամանակ սուրճը վատ է անդրադառնում տղամարդկանց վրա, սակայն լավ է անդրադառնում կանանց վրա։ Այդ հայտնագործմանը եկել են Մեծ Բրիտանիայի գիտնականները։ Եվ ինչպես են եկել այդ եզրակացությանը, նրանք կատարել են փորձակրնություն կամավորների վրա, որպեսի տեսնեն, թե ինչ կարող է ազդեցություն ունենալ, և կատարել են մի խումբ, այսպես վերցրել են մի խումբ կանանց, և իհարկե նրանց տվել են կոֆեինի չափաբաժին, և չեն տվել կոֆեինի չափաբաժին, ստուգելու համար, թե ինչքանով կարող է այն ազդեցություն ունենալ օրգանիզմների վրա, և ինչքանով կարող է այն օգտակար լինել մտավոր կամ հիշողության կամ ընդհանրապես առհասարակ մարդու վրա, և ինչ եզրակացության են եկել։ Հատուլ եւ եկել են այն եզրակացությանը, սիրելիներս, որ այն տղամարդկանց խումբը, ովքեր որ ընդունել էին այդ կոֆեինի չափաբաժինը, 20 վայրկյան ավելի ուշ են կարողացել մտապահել այդ գլուխկոտրուկները եւ լուծել խնդիրները, քան այն կոլեգաները նրանց, ովքեր չէին ընդունել կոֆեին։ Իսկ կանանց մոտ մի փոքր այլ է, այն կանայք, ովքեր ըմպել էին այդ կոֆեինի չափաբաժինը կար նրանց օրգանիզմում, նրանք 100 վայրկյանում լուծել են այդ գլուխկոտրուկները, իսկ ովքեր չէին ըմպել, նրանց մոտ ավելի շատ երկար է տևացել, 100-ից ավել, երևի 200 կամ 400։ Այո, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, ավելի ճիշտ կարելի ասել, կին հեռուստադիտողներ, ճիշտ ժամանակն է, որ դուք ըմպեք սուրճ և հետևեք բացենյակին, իսկ դուք մեր շատ սիրելի տղամարդիկ, լսեք ուղղակի գեղեցիկ երաժշտություն։ Վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, ասում ենք բարելույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով և բարձր տրամադրությամբ աշխատում են Թաթուլը և Արփինեն, և այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր, որոնք միգուցե չգիտեիք։ Այո, եւ շարժվենք, ինձ թվում է առաջինը կներկայացնեմ ես, շնորհակալություն, որ այդ ընտրությունը թողացել ես ինձ, եւ տեսնենք ինչ կա, հա։ Մարդկային ուղեղը վարկյանում ընդունում է 11 միլիոն բիթ ինֆորմացիա, բայց ընդհանրապես դրանից կարող է մտաբերել 40 բիթ, պատկերացնում 11 միլիոն կարող է ընդունել, բայց մտապահել, եթե այդքանն էլ կարողանար մտապահել եւ օգտագործել, երևի թե արդեն ռոբոտ, այո, կդառնայինք ռոբոտի աստիճանի։ Եվ այսպես հարգելիներս, երկրորդ հետաքրքիր փաստը հետևյալն է. երկիր մոլորակը պատտվում է 1000 մղոն ժամ արագությամբ, բայց նույն ժամանակ քչակերտավոր ասած թրջում է տիեզերական տարածությամբ 67000 մղոն ժամ արագությամբ։ Իսկ ծովային խեցիներն ունեն 100 աչք և դրանց մեծ մասը կապույտ են։ Այ, շատ գեղեցիկ կլինեն, չէ՞։ Ինչպես մեծ 100 աչք։ Չորրորդը հետևյալն է. աուտիզմով տարապող 65% մարդիկ ծախլիկ են լինում։ Գիտնականները եկել են այն եզրակացության, որ հավը ավելի շուտ է առաջացել, քան ձուն։ Այո, վերջապես գտել են այդ հարցի պատասխանը։ Դե սա մոտավոր է։ Լադեպրշնական հաստատված չէ, այնպես որ հավն է ձվից, թե ձուն հավից, այդ հարցի պատասխանը կարելի ասել մասամբ են տալիս գիտնականները, մտածում են, որ այո, հավից է։ Վեցերորդ հետաքրքիր փաստը, հարգելի հեռուստադիտողներ, հետևյալն է. Վեներա մոլորակում տեղում է մետաղային ձյուն, որն իր մեջ ավելի շատ պարունակում է գալիում և բիսմութ։ Ինչու՞։ Բիսմութ։ Այո։ Եվ բույսերն ունեն ընտանիք։ Այո, ունեն ընտանիք։ Իսկ ինչու ունեն ընտանիք։ Թաթուլ, բոլորս էլ ունենք ընտանիք, բույսերը նույնպես շնչող էակներ են և նրանք էլ ունեն ընտանիք։ Այո, երևի փոքր երեխա, որ հետո պետք է մեծանա 18 լրոնակին բանակ երևի։ Այո, շատ լավ։ Եվ բույսերը հիշողություն չունեն, սակայն նրանք ունեն ճանաչելու մոտ հարազատների և ավելի ուժեղ դառնալու համար փոխազդել նրանց հետ։ Այո, 8-րդը հարգելիներս, հետևյալն է, պարտադիր չէ, որ երկնաքերը դիպչի երկրին մեծ ավերածություններ պատճառելու համար, և այդպիսի դեպք եղել է պատմության ընթացքում, 1908 թվականին Սիբիրում Տունգուսկայի շրջանում երկնաքարը մտավ երկրի մթնոլորտ և պայթեց բավականին հեռավորության վրա, սակայն պայթյունի ջերմությունն այնքան բարձր էր, որ նրա ներքևում գտնվող անտառը ամբողջությամբ հրդեհվել է, և իսկ ծառերն էլ իրենց հերթին մի քանի կիլոմետր շառավղով տապալվել են, պայթյունի ուժգնությունը գնահատել են 40-ից 50 մեգատոն։ Այնպես որ շատ լավ է։
հուսանք այդպիսի դեպքեր էլ չի լինի։ Իսկ աշխարհի ամենախոր վայրը չելենջի անդունդ է, նրա խորությունը -10,994 է, +-40 մետր, ծովի մակերևույթից ցածր, սա ամենախոր կետն է Մարիանիայի իջած։ Ահան, հարգելիներ, ահան բոլոր նրանց համար, ովքեր շատ են սիրում ճանապարհորդություններ, ասենք որ ճանապարհորդությունը երկիր մոլորակի միջով բացված թունելով կտևի ընդամենը 42 րոպե 12 վայրկյան։ Այն ծայրից մյուս ծայրը անցնում։ Այո, այն ծայրից մինչև մյուս ծայրը, թունելով բայց։ Այս բաժնի դա ճանապարհորդություն չի լինում, դա լինում է դժոխքի մեջնով անցնելը, որտեղ մտությունը լինելու պարզապես հայտնվել է մյուս ծայրին։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում ներկայացրել էինք այսքանը, մնացեք մեզ հետ, իսկ հաջորդ բաժնում կշարունակվի այս հետաքրքիր փաստերի տասնյակը։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարելույս և բարի առավոտ, շարունակում ենք հետաքրքիր փաստերի տասնյակը և այսպես առաջին հետևյալն է. Գեոֆիզիկները գտել են, թե ինչպես գետնանուշի յուղը վերածել ադամանդի։ Այո, այո, շատ լավ է, հուսանք մեզ մոտ ունենք այդ, հուսանք մեզ հասնի այդ փաստը, թե չէ մենք էլ կարողանանք անենք, ի նկատի ունենք Ֆորտունա լուրը մարզայինում կարողանանք անենք եւ ունենանք ադամանդներ։ Հարգելի հեռուստատողներ, իսկ մեր մոլորակի ամենահայնագույն կենդանի մնացած առածը դա 507 ամյա խեցամորթն է, նրա շարունակեր ապրել, եթե գիտնականները սխալմամբ նրան ուրիշ բան չներարկեին եւ նա չսատկեր։ Այնպես որ այո, ամենաերկար այսպես կարելի ասել կենդանի առածը, որ ապրել է, դա 507 ամյա խեցամորթ։ Այո, շատ ափսոս, որ սխալի հետևանքով նա արդեն մեզ հետ չէ եւ շնաձկները կարող են ապրել մինչեւ 100 տարի։ Իսկ տեզերք ինչքան էլ հեռու է թվում մեզանից, ասենք որ շատ նա մոտ է եւ ընդհանրապես 1 ժամվա ճանապարհ է, պարզապես եթե մենք ուղիղ թռչենք դեպի տեզերք։ Իսկ միջին այն գեղեցիկ կույտավոր փափուկ ամպը, սիրելի հեռուստադիտողներ, կշռում է 80 փղի չափով։ Այդքան մեծ։ Բայց ինչ գիտես 80 ինչ չափի փղով։ Ընդհանրապես եթե նույնիսկ փոքր է։ Ասում ես փիղ ու պատկերացնում ենք միանգամից այն մեծերը, չէ՞։ Իսկ Ռուսաստանը իր տարածքով ավելի մեծ է, քան Պլուտոն մոլորակ։ Ձերք սեղմամբ հարգելիներս, ավելի շատ են մանրեններ փոխանցվում միմյանց, քան համբույրի միջոցով, այնպես որ իսկ ծովաձիուկներն էլ չունեն ստամոքս, նրանց մոտ միայն աղիքային այսպես համակարգ է, որտեղով էլ սնունդը պարզապես ներծծվում է աղիներ եւ այդքան։ Այո, իսկ այս վերջինը շատ հետաքրքիր է հարգելիներս, մինչև դուք լսում էիք այս բոլոր հետաքրքիր փաստերը, որոնք որ մենք ձեզ էինք փոխանցում, ձեր միջով անցնում էր մոտ 1 միլիարդ նեյտրինո։ Շատ լավ է, որպեսի չանցնի այդ նեյտրինոները, մենք ինչ առաջարկենք։ Մենք պետք է առաջարկենք, որ մեզ մոտ հյուրգը անին։ Ամերիկյան 88-րդ կինոմրցանակաբաշխությունն արդեն իսկ անցյալում է իր սպասված եւ անսպասելի հաղթանակներով։ Մրցանակաբաշխության սկզբից ի վեր սկսած հաղթարշավով առաջ էր գնում Ջորջ Միլլերի «Խենթ Մաքսը» ֆիլմը, ստանալով 10 նոմինացված մրցանակներից 6-ը։ Բայց քանի լրջացան մրցանակներն, այնքան սկսեց ակտիվանալ Ալեխանդրո Ինյայուտուի փրկվածը ֆիլմը, վերելով Լեոնարդո Դիկապրիոյին իր այդքան սպասված առաջին Օսկարը։ Բայց վերջում ահա բոլորին հաղթեց եւ առաջ անցավ ուշադրության կենտրոնում ֆիլմը, դառնալով տարվա լավագույն ֆիլմ։ Փրկվածը ֆիլմը ձեռք բերելով տարվա լավագույն ռեժիսոր եւ լավագույն դերասանական խաղ մրցանակները, չկարողացավ ստանալ լավագույն ֆիլմի Օսկարը։ Այս հարցում ֆիլմին չօգնեց նաև այն հանգամանքը, որ ամերիկյան այս ֆիլմում գլխավոր հերոսը սպանում է գորշ արջին։ Ամերիկյան մտածողությունը չօգնեց նաև լրտեսական կամուրջ ֆիլմին, որտեղ ամերիկյան միացյալ նահանգները ներկայացված են լավագույն տեսանկյունից՝ խելացի, քաղաքակիրթ ու բարեկիրթ մի երկիր, որտեղ նույնիսկ խնամքով ու խորին հարգանքով են վերաբերվում ճշնամու լրտեսներին։ Այլ հակառակը, այս տարի լավագույն ֆիլմը ճանաչվել մի ֆիլմ, որտեղ բացահայտվում է ամերիկյան այնքան ոչ դրական կողմից, այն էլ նրա եկեղեցական դասը։ Եվ որ այս ամենը բացահայտվում է օտարերկրացի էմիգրանտների միջոցով, եւ ինչպես կասեր ֆիլմի հերոսներից մեկը, ի դեպ հայ կերպար, հայ հերոսներից մեկը, այսպիսի սկանդալը պետք է բացահայտվեր հենց օտարերկրացիների կողմից, քանի որ ամերիկացին նման բան ամերիկացիների հանդեպ չի էլ կարող անել։ Если ты бедный ребенок из бедной семьи, и священник обращает на тебя внимание, это серьезно. Как можно сказать «нет» Богу? Спотлайт. Это горячая линия. Думаешь, он что-то знает? Я хочу копать дальше. Вы дадите мне имена и имена их жертв. Вы мне угрожаете. Надеюсь, все это останется между нами, пока мы не придем к согласию. Они контролируют все. И не только в Бостоне, во всей стране. По всему миру. Они знали. И они это допустили.
Это мог быть ты, мог быть я, мог быть любой из нас. Մինչև արյան վերջին կաթիլը, ահա այսպիսին է կարգախոս այն ֆիլմի, որը Լեոնարդո Դիկապրիոյին բերեց իր այդքան սպասված Օսկարը, ով էլ թերևս Օսկարի համար պայքարեց իսկապես մինչև իր արյան վերջին կաթիլը։ Լեոնարդո Դիկապրիոն ստացել էր առաջարկ նաև նկարահանվելու Ստիվ Ջոբս ֆիլմում 2015 թվականին, բայց դերասանը նախընտրում է նկարահանվել փրկվածը ֆիլմում, երևի ինտուիտիվ զգալով, որ հենց այս ֆիլմը իր համար կդառնա ճակատագրականը։ И похоронили как надо. У меня был только мой сын. Он отнял его у меня, слышите? Բուսակի Լեոնարդո Դիկապրիոն այնքան էր մտելիշ կերպարի մեջ, որ նույնիսկ այն հատվածում, որտեղ պետք է նրա հերոսը Հյու Գլասը ուտեր բիզոնի միսը, դերասանն իսկապես կերել է հում միս։ Больше не боюсь умирать. Լավագույն դերասանու մրցանակին այս տարի արժանացավ Բրի Լարսոնը սենյակը ֆիլմում իր դերակատարման համար։ Լրտեսական կամուրջն այն ու ամենայնիվ ստացավ իր Օսկարը ռեկորդական դերի լավագույն դերասան դերակատարման համար։ Օսկարը ստացավ Մարկ Ռայլենսը, հաղթելով Թոմ Հարդին, Մարկ Ռուֆոլին և Սիլվեստր Ստալոնեին։ Երկրորդ պլանի լավագույն դերասանուի անվանակարգում Օսկարի արժանացավ Ալիսիա Վիկանդերը, աղջիկը Դանիայից ֆիլմում դերակատարման համար։ Երկրորդ տարին անընդմեջ լավագույն ռեժիսոր Ալեխանդրո Գոնսալես Ինյարիտուն, կարծես թե զարմանալի է, բայց եթե հիշենք, որ մրցակցությունից դուրս էին մնացել այնպիսի ռեժիսորներ, ինչպիսիք են Ստիվեն Սփիլբերգը և Ռիդլի Սկոտը, ապա բոլորովին էլ զարմանալի չէ Ալեխանդրոյի հաղթանակը։ This is for my father. Thank you very much. Կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, սակայն այս անգամ այդ ամեն ինչը ասում ենք նաև մեր սիրելի Գայանային։ Բարի լույս։ Բարի առավոտ։ Ես իրով ասում եմ բարի լույս։ Ինչպես ես դուք։ Մենք լավ ենք։ Այո, մենք էլ ենք լավ։ Եվ այսօր ինչ հետաքրքիր փաստի և նյութի մասին ենք խոսելու Գայանը։ Այսօր կխոսենք ծավարեղեններից։ Ապա, ապա։ Ինչո՞ւ է հարիսա ենք պատրաստել։ Չէ, այս անգամ հարիսա չենք պատրաստի, բայց քանի որ դեռ կանաչեղենը իր տիրապետության տակ չի մտել, այսպես ասած, դեռ մենք ծավարեղեն ենք օգտագործում, կարծում եմ, գրեթե բոլորս, դրա համար փորձենք մի փոքր մեր հնեցված ծավարը, տեսնենք ինչպես կարելի է մի փոքր թարմ պահել։ Այո։ Պետք է նախ եւ առաջ պահել ծավարեղենը ապակե տարաների մեջ եւ ամուր փակել այն։ Եվ պետք է տնային պայմաններում շատ տաք ջերմության մեջ չլինի, քանի որ այն իր յուղերը կծվում են, նրա մեջ պարունակվող յուղերը կծվում են եւ դրանից իհարկե սննդարար հատկությունները քչանում են, նվազում են եւ համնել վատանում է։ Այո, այո, այդ ձևով կարողանում ենք պահպանել փաստորեն ծավարեղենները։ Այո, մենք գիտենք նաեւ, որ շատ միջատներ կարող են թափանցել ծավարեղենի մեջ եւ դրա համար, դրանից խուսափելու համար կարելի է մի 2-3 ատամիկ սխտոր դնել նրա մեջ եւ դրանից կարող ենք փոքրիշատը խուսափել միջատների առկայությունը ծավարեղենի մեջ։ Իսկ համը չի փոխանցվում։ Համը կարծում եմ չի փոխանցվի։ Սակայն եթե փոխանցվի, էլ գոնե սխտորի համ կլինի, ոչ թե միջատների։ Այո։ Եվ հատկապես որ ծավարեղենն է ավելի օգտակար։ Օգտակար կարծում եմ, որ բոլոր ծավարեղեններն են օգտակար։ Եվ դրա համար թերևս խուսափենք ինչ որ որակավորում տալ տարբեր ծավարեղենների տեսակներին, քանի որ նրանք բոլորը զբաղեցնում են իրենց ուրույն տեղերը։ Ահա։ Կարելի է նաև շատ սուր հոտ ունեցող մթերքներից հեռու պահել ծավարեղենը, քանի որ այն իր վրա է քաշում այդ հոտերը եւ իհարկե ենթադրենք քաղցր բանիլի կամ դարչինի հոտը անմիջապես փոխանցել, այո, չի կարելի փոխանցել ծավարեղենին միանշանակ։ Կարելի է նաև ալյուրը շատ թարմ պահել, այն անընդհատ գոնե ժամանակ առ ժամանակ մաղելով եւ թարմացնելով այդ տարան։ Մի փոքր կարելի է բերանը բաց թողնել, որպեսզի խոնավությունը մեջ չմտնի։ Այնուհետև կրկին փակել։
Իհարկե կարելի է փակել, իսկ որպեսզի ծավարեղենը շատ շուտ եփվի, կարելի է վերջում աղելացնել, իսկ որպեսզի ավելի արագ մաքրվի, կարելի է սառը ջրի մեջ լվանալիս կարելի է աղելացնել, շատ արագ մաքրվում է ծավարեղենը։ Դու եփելիս ավելի աղեն չի լինի։ Ոչ, այդ ջուրը մենք թափում ենք։ Աղը կպած չի լինի նրան։ Աղը կպած չի լինի, ջուրը կտանի նրան։ Այո։ Մի անհանգ ստացիր։ Այո, այսքանը Գայանեմ։ Այսքանը։ Այո, շնորհակալություն ենք հայտնում Գայանային, ինչպես միշտ հետաքրքիր նյութեր պատրաստելու համար, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Երաժշտություն է նա առաջարկում։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին։ Լոռու մարզի բասկամարտի ասոցիացիայի նախագահ Ալեքսանդր Ավետիսյան, բարի լույս, եւ ավականու անդամ Վահագն Դավիթավյան, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Բարձր։ Իսկ ձեզ մոտ։ Գառնանային։ Այո։ Եվ ինչպե՞ս եք սովորաբար սկսում ձեր առավոտները։ Արթնանում ենք, պատրաստվում եւ գնում աշխատանքի։ Ահա, ինչալոց մեծ հաճույքով։ Ահա, իսկ դուք։ Ես առավոտյան առաջի գործը ասեմ, թե պարտականությունը, թե հաճելի պարտականությունը, փոքրիկներից հետ եմ մի փոքր խաղում։ Այնուհետև անցնում առօրյա հոգսերին։ Ահա, բարձր դրամատրությամբ սկսում եք եւ անցնում աշխատանքային գործերին։ Շատ լավ, քանի որ դուք երկուսն էլ արդեն մեր տաղավարում եղել եք, քանի որ կա առիթը նորից հանդիպելու եւ առիթը հիմնականում կապված է սպորտային, այսպես խոսենք թե ինչ ձերբերումներ կան եւ ինչի ենք պատրաստվում, ինչ է լինելու, ինչ է սպասվում մեր լորեցին եւ ընդհանրապես Հայաստանում, հա, ինչ է դնելը։ Մեր քաղաքը ինչպես միշտ ունեցավ մեծ ձերբերումներ։ Իշնորիվ մեր ավականու անդամ Վահագն Դավիթավյանի, որոնք ես շատ եմ աջակցել, Արամ Զուրաբյանի, որը հանդիսանում է մարզի հավաքականի մարզիչ, առանց որի չէր լինի այդ մարզաձևը մեր քաղաքում։ Մեր թիմի անդամները նվաճեցին, գրեթե բոլորը նվաճեցին Հայաստանի չեմպիոնի տիտղոսները, եւ նաեւ մեր հավաքաղաքի հավաքականը ճանաչվեց Հայաստանի Հանրապետության լավագույն հավաքական։ Ահա, իսկ քանի անձից է կազմված այո մեր հավաքականը։ Կոնկրետ քանակություն չկա նշված։ Հիմնականում 10-15 հոգուց, 10-15 անձից։ Ահա։ Եվ այդ ձերբերումներից հետո էլ սկսվեց արդեն նոր թափ, այսպես նոր գործերի, նոր այսպես մրցումների, որի մասին էլ հիմնականում այսօր մենք կուզենք առնդառնանք, բայց մինչ այդ տեսնենք թե ինչքանով է այսպես աջակից լինելու, ինչքանով է օգնում ձեզ պարոն Դավիթավյանը։ Ճիշտն ասած, այդ աջակցելը օգնելը մեր քաղաքի ցանկացած նախաձեռնության, որտեղ մենք կարողանում ենք ինչ-որ ձևով միջամտել, մեր միջամտությունը անպայման լինում է։ Այս պարագայում կոնկրետ այս սպորտաձևի հետ կապված տղաների հետ ջերմ հարաբերություններ են եղել դեռ վաղուցվանից, ըստ որ առիթը եղել է շփման մեջ նաև իմացել են, որ որոշակի խնդիրներ կա, փորձել ենք մեր հնարավորության սահմաններում համապատասխան որոշակի ինչ-որ մրցումների մեկնելիս կամ տեղում միջոցառում կազմակերպելիս մեր ուժերը ներդնել, այսինքն եթե դա անգամ ինչ որ բանով, եթե ես չեմ կարողացել օգնել, փորձել եմ զանգարել իմ ընկերներին, այսինքն հավաքականի կողքին ոչ միայն Վահագնը կանգնած եղել, այլ նաև մեր մնացած ընկերները, ովքեր յուրաքանչյուր ցանկացել են ինչ որ բանով մեր համակարգացիներին, մեր քաղաքի պատիվը բարձր պահող տղաների համար ինչ որ բան անել, ինչպես ոչ միայն այդ տղաներ, այլ քաղաքի համար, որովհետև վերջապես դա մեր բոլորիս պատիվն է, երբ որ մեր տղաները գնում են եւ հաղթանակած վերադառնում քաղաք։ Այո, եւ ինչու՞ն է կայանում այդ խնդիրները։ Ինչ խնդիրներ ունեն շատ։ Խնդիրները կայանում են տարբեր բնագավառներում սպորտի հետ կապված։ Կարող են լինել դա ֆինանսական խնդիրներ, տղաներին մրցումների ուղեկցելու, եվ այլ մրցումները կազմակերպելու գծով։ Անընդհատ մենք շեշտում ենք տղաներ, աղջիկներ չկան։ Իհարկե կան։ Ահա։ Աղջիկները նույնպես նվաճել են բարձր տիտղոսներ, նաև համահայկական խաղերին մեր աղջիկներից մեկը վերեց առաջին տեղի մեդալ, ոսկե մեդալ բերեց։ Եվ ով էր նա։ Կամիլա Շլյանինան։ Այո, շնորհավորում ենք նրան։ Շատ լավ։ Եվ այսպես ես սրտատրոպ սպասում եմ, տեսնենք թե ինչ ենք պատրաստում 2016-ին, հա, ինչ մրցումներ են սպասվում, տեսնենք ինչ ենք արդեն արել եւ ինչ կա դեռ անելու։ 2016-ին որոշել ենք կազմակերպել մեծ մրցաշար Հայաստանի Հանրապետության եւ միջազգային կարգի, որը կկայանա մեր քաղաքում։ Մրցաշարին կմասնակցեն տարբեր պետություններից բարձր որակավորում ունեցող մարզիկներ։
Ահա եւ ինչպես է ընթացքը կայանալու, հա? Տարբան ընթացքում կայացած մրցաշարի ընթացքում հաղթողներից կընտրվեն լավագույնները, ահա, եւ նրանք էլ կմասնակցեն այդ մրցաշարին։ Իսկ արդեն որոշված է, թե քանի հոգի պետք է մասնակցի։ Դեռ ոչ։ Նոր պետք է որոշվի։ Երևի անսահմանափակ կլինի քանակը, կոնկրետ թիվ չեն որոշի։ Ահա։ Ումներ գաղափարը, ոնց ծնվեց այդ միտքը հենց Վանաձորում։ 2015-ի օրինակով քանակը, այո, երևի ասես, հա, հիմա այս տարի երևի ավելի շատ կլինի։ Ավելի շատ կլինի։ 100-ից ավել մասնակից ունեցանք 2015 թվականին կայացած Վանաձորում։ Համեմատություն ենք անում այսպես, բայց 100-ից ավելի բաժան, ես մտածում եմ ավելի քիչ, բայց ավելի մեծ է մասշտաբները։ Այսինքն այս մրցույթից ելի է տեղի ունեցել մեր Վանաձորում։ Այո, իհարկե։ Եվ քանի անգամ մեկ անգամ է դեռ տեղի ունեցել այսպիսի մեծ մրցաշար, բայց 2016 թվականին ավելի մեծ մասշտաբներ ելին։ Ահա, փաստորեն հիմքը դրվել է 2015 թվականին։ Ձեր նախաձեռնությամբ։ Իմ, Արամ Զորաբյանի եւ Վահագն Դավիթյանի։ Ահա, շատ լավ, եւ ի՞նչ եք ակնկալում այս մրցումներից, ի՞նչ կտանա մեզ, եւ արդյոք առաջին ունեցածից հետո երկրորդը ավելի շատ ակնկալիքներ ի՞նչն են։ Դե առաջին հերթին մեր մարզիկները ավելի մեծ փորձեր ձեռք կբերեն, որպեսզի կարողանան ավելի լավ մասնակցել միջազգային արենաներում։ Եվ ինձ թվում է, ավելի կոնկրետ ես համոզված եմ, որ նորից բարձր նվաճումներ կունենան բարձր։ Եվ մեր մարզիկների համար է լավ, եւ մեր քաղաքի համար է լավ, նաեւ ինչ չէ, ճանաչողական այց լինում, շատ մարդիկ ընդհանրապես Վանաձոր եկած չեն լինում։ Հիմա այդ քանակության մարդկանց, հա, համարենք նրանք տուրիստներ են, համարենք սպորտսմեններ են, գալիս են Վանաձոր, դա ի սկզբանե բավականին մեծ քայլ է, հա, Վանաձորը ճանաչելի դարձնելու, թե հանրապետության այլ մարզերի համար, օրինակ հեռավոր Սյունիքի մարզից, եթե մենք մարզիկներ ունենանք, ի սկզբանե նրանք, ես համոզված եմ, որ մեծ ամասնությունը Վանաձորում անգամ չի եղել։ Այո։ Չեն խոսում այլ պետությունների մասին, որ միգուցե լսած էլ չլինեն այդքան։ Կյանքը ավելի շատ կենտրոնացված է հենց մայրաքաղաքներում հիմնականում, ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանրապես, բայց սա մի տեսակ ավելի շատ ոգևորիչ է նաև տեղում, այսպես մարզի բնակիչների համար, որ մենք էլ կանք, մենք էլ կարող ենք այսպիսի բաներ անել։ Իսկ այ կա այսպիսի մի բան, որ հնարավոր է նաև այսպես եվրոպական երկրներից, երբ որ տեսնեն, որ Հայաստանում եւ Լոռվա մարզում այսպիսի բարձր մակարդակով ֆանց են կենում այսպիսի մրցումներ, հնարավոր է ինչ-որ ներդրումներ, նոր սպորտ դպրոցների պատրաստումներ կամ ինչ-որ մարզերի տրամադրում։ Դե հնարավոր կլինի, եթե կարողանանք ճիշտ ձևով ներկայացնել առաջին հերթին։ Եվ կփորձենք մենք հիմնականում պետական մոտեցում ցույց տրվի։ Այո, այդ ուղղությամբ ենք։ Իսկ կազմակերպչական աշխատանքները ով է կատարում, կրկին դուք։ Մենք բոլորով, մենք մի թիմի պես աշխատում ենք։ Այո։ Եվ այս մրցումները պետք է տեղի ունենար երբ։ Որոշել ենք ամրանը կազմակերպել երևի հունիսին։ Ան, իսկ տևողությունը ինչքան է լինելու։ Տևողությունը ճիշտ ասած երևի 2 կամ 3 օր, քանի որ մասնակիցները շատ են լինում այդ պատճառով։ Շատ լավ, իսկ կան արդյոք արդեն պլաններ Եվրոպա մեկնելու համար կամ ոչ միայն Եվրոպա, հա, մեկնումներ կամ մրցումներ, որոնց պետք է մասնակցեն թիմը։ Դե իհարկե կա։ Եվ մի փոքր էլ խոսենք դրանց մասին։ Դե պետք է առաջին հերթին մեր մարզիկները հաղթեն Հայաստանի մրցաշարում, Հայաստանի չեմպիոնի տիտղոս այս տարվա գրավեն, եւ նոր արդեն Եվրոպա կամ աշխարհի մրցումների համար հայտ ներկայացնենք։ Ահա, իսկ այդ մրցաշարը երբ է տեղի ունենալու։ Այդ մրցաշարը դեռ չի որոշված, տարեկան պլանով նոր պետք է որոշվի։ Ահա, իսկ քանի մասնակից մենք կունենանք այդ մրցաշարում։ Երևի մոտ 10-ից 20 մասնակից։ Ահա, այդքան մենք Վանաձորից կունենանք։ Մենք շատ մարզիկներ ունենք Վանաձորից։ Շատ-շատ են, նույնիսկ մարզադահլիճը արդեն փոքր է, փորձում ենք ավելի մեծ մարզադահլիճ ձեռք բերել։ Այո, առիթից օգտվենք եւ ողջունենք ձեր բոլոր այսպես սաներին, մասնակիցներին, ովքեր մասնակցում են եւ ներկայացում են հենց այդ մարտարվեստը, ողջունենք եւ նրանց մաղթենք, որպեսզի միշտ ամուր կամք ունենան եւ լավ պատրաստվեն, որպեսզի մեր Լոռվա բնաշխարհը այսպես անունը միշտ բարձր պահեն։ Դուք սիրո՞ւմ եք այս մարզաձևը։ Այո, իհարկե, սիրում եմ, քանի որ տղամարդկային սպորտաձև է։ Դուք ժամանակին զբաղվել եք այս սպորտաձևով։ Ոչ, բայց այլ սպորտաձևով զբաղվել եմ, կարատե։ Դե դպրոցական տարիներին, այնուհետև հետո հետաքրությունները, երբ որ սկսում են արդեն ձևավորվել, այլ ուղղությամբ ես գնում, բայց միշտ սպորտսմեններին, սպորտի աշխարհին նայել եմ
կարոտով, հա, նայել եմ բարձր գնահատականով, որովհետև տղաները իրոք իրենց կյանքը ներ են դնում մի ոլորտում, հա, որտեղ կարող են անգամ հաջողության չհասնել, բայց մարդը հավատալով գնում է առաջ, հա, պայքարում է, որպեսզի ինչ-որ հաջողության հասնի և այդ հաջողության բերկրանքը նվիրի իր համակաղակացիներին, իր համերկրացիներին։ Կապված տարածքի հետ, նոր տարածքի, Ալեքսանդրը նշեց, աշխատանքներ որոշակի անցած տարի փորձեցինք տանել, որոշակի շանսի եւս կար նոր տարածք համայնքից ձեռք բերելու, սակայն այստեղ խնդիրը նա էր, որ բավականին մեծ աշխատանք պետք է տարվեր այդ տարածքում, վերանորոգման, գույքի, հա, նոր գույքի ձեռք բերման, մարից օգտվելով փորձենք խնդրել մեր քաղաքի կամ մեր մարզի այն մարդկանց, ովքեր հնարավորություն ունեն և կցանկանան ֆեդերացիային աջակցել, որտեղ գումարները բավականին մեծ էին, եթե այդ գումարների հարցը լուծվի, որպեսզի վերանորոգումը պատշաճ կերպով կատարվի և մարզագույքի նորացման կամ ավելացման հարցը լուծվի, մենք նորից կդիմենք քաղաքապետին, հա, և կփորձենք այն տարածքի ինչի մասին 2015 թվականին զրուցել ենք, այս տարի իրականացնել այդ պատակը և այո, առիթից օգտվելով, այո, իհարկե, ուրեմն մենք էլ ենք միանում այս խոսքերին եւ խնդրում ենք, որ այն մարդիկ, ովքեր կարող են օգնել, վերջ-վերջո մենք ունենք բավականին հաղթանակներ, որը այսպես կազմակերպվում է արդեն երկրորդը, թեպով երկրորդը մրցումներ, որոնք միջազգային այսպես։ Այո, եւ այսքան ճանաչողություն է բերում մեր սիրելի քաղաքին։ Այո, եւս մեկ անգամ շնորհակալություն ձեր այդ մեծ գործի համար, որ կատարում եք հենց մեր քաղաքում, այլ ոչ թե ավելի շատ փորձում են կենտրոնանալ մայրաքաղաքում, որտեղ ավելի շատ հնարավորություններ կան, եւ վերջում, եթե ողջունի խոսք ունեք կամ ձեր սրտի խոսք ունեք ասելու, խնդրեմ եթերը ձեռնեք, որ ողջունեմ։ Ես կցանկանայի ողջունել մեր բոլոր մարզիկներին եւ նախ նրանցից շնորհակալություն հայտնել իրենց բարձր հաղթանակների եւ կարգապահության համար։ Նաև կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր աջակիցներին՝ Վարագն Դավիթավյանից, հենց Սերյան Ղամբարյանից, Աբականու անդամներից և մեր մնացած ընկերներից՝ Արմեն Մատինյանից, Արմեն Մատինյանից։ Այո, իսկ այժմ ձեր խոսքը մեր հեռուստալի տուին։ Ցանկանում եմ լավատեսություն բոլորիս։ Ցանկացած բանի մեջ, եթե կա լավատեսություն, վերջը միշտ լավ է լինելու։ Այսօրվա գառնանային պայծառ տրամադրության, հա, նման, հա, եղանակի նման, որը մեզ հաղորդում է լավ տրամադրություն, թող մեր բոլոր օրերը լինեն նման։ Այո։ Լինեն պայծառ, լինեն ժպիտով լեցուն և ամեն ինչ լավ կլինի, հավատացեք։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ ձեր աշխատանքի համար, ձեզ աջակցության համար, շնորհակալություն, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում։ Ճանապարհեցինք մեր հյուրերին, սիրելի հեռուստադիտողներ, և կրկին վերադարձանք ես և Թաթուլը Տաղավար, և այս բաժնում պետք է ձեզ ներկայացնենք հետաքրքիր փաստեր դեժավյուի մասին և հատկապես թե ինչու է առաջանում դեժավյու էֆեկտը։ Դեժավյուն հոգեբանական վիճակ է, որը ինձ թվում է փաստով կա, որ 97% մարդիկ զգացել են այդ երևույթը, իրենց մոտ կատարվել է երևույթը, և դա այն ժամանակ է կատարվում, երբ որ ինչ-որ մի իրադրության ժամանակ մարդուն թվում է, որ դա էլի է կրկնվել։ Այո։ Եվ այդ պահին մի հատ վատ զգացողություն է գալիս քեզ վրա, ու խառնվում ես, այո, եւ խառնվում ես, եւ չես կարողանում իրականությունը զատել այդ էֆեկտից, եւ մի խոսքով խառնվում է մարդը։ Այո, եւ ինչպես կարելի է հասկանալ այդ ամեն ինչ, ասում եմ, որ դեժավյու վիճակը նման է հին, այսպես երկար ժամանակ ընթերցված գրքի կամ ինչ-որ ֆիլմի դիտման, երբ որ դու ընթացքում հասկանում ես, որ պարզապես մոռացել ես դրա սյուժեն կամ ընթերցանության այսպես միտքը ընդհանրապես մոռացել ես, բայց ընթացքում երբ որ դիտում ես, հասկանում ես, որ դա շատ քեզ ծանոթ ինչ-որ մի բան է, և դու ընկնում ես դեժավյուի այսպես վիճակների մեջ։ Այո, գրքերում կա չէ այդպիսի բան, որ հասնում ես մի բառի և հասկանում ես, որ վայ, սա կարդացել էի։ Այո, սպահը, վայ, ես տեսել եմ, չէ՞, դու ֆիլմ։ Ահա, այո, իհարկե։ Եվ հարգելիներս, ինչպես նշեցի, մարդկանց, առողջ մարդկանց 97% իր կյանքում գոնե մեկ անգամ զգացել է դեժավյուի էֆեկտը, իսկ այն մարդիկ, ովքեր տարապում են էպիլեպսիայի, շատ ավելի հաճախ են զգում այդ էֆեկտը, սակայն այն էֆեկտը արհեստականորեն հնարավոր չէ կանչել և անկախ մարդու կամքից է դա կատարվում։ Այսինքն մարդ չի կարող ինքն իրեն ստիպել, որ այ այս պահը լինի դեժավյու, այնպես որ հարգելիներս, հաճելի է թե դա, հաճ է դա ինքնաբերաբար եկող էֆեկտ է։
Իսկ ինչ է կատարվում այդ ժամանակ մեր ուղեղում, ասում են գիտնականները, դեժավյուի հնարավոր պատճառ կարող է լինել գլխուղեղի կողմից ժամանակի կոդավորման մեթոդի փոփոխությունը, ընդ որում այդ պրոցեսը կարելի է պատկերացնել ներկայի և ապագայի միաժամանակյա կոդավորման փոփոխությամբ, որին ընթացքում է նկատվում է շեղումների իրականություն։ Ահա, իսկ ամենահավանական փաստը, որ գիտնականները առաջարկում են, թե ինչու է առաջանում դեժավյու էֆեկտը, հետևյալն է, որ այն կատարվում է տեղի ունենում ինֆորմացիայի ոչ գիտակցական վիճակում վերամշակման հետևանքով, այսինքն օրինակ քնած ժամանակ մարդիկ սովորաբար կարող են պլանավորել ինչ-որ իրադարձություններ, որ այ ես կարթնանամ, սա կլինի այսպես, եւ այդ ուղեղը արդեն ընկալել է այդ փաստի եւ նա գնում է այդ ճանապարով, եւ երբ որ կատարվում է այդ իրադրությունը, նրան թվում է, որ այդ ամեն ինչը էլի է կատարվել, սակայն այդ ամեն ինչը ընդամենը ենթագիտակցորեն մեր ուղեղում է կատարվել քնած ժամանակ, սակայն ինձ թվում է սա վերջնական հայտնագործված չէ եւ ավելի խոր նշանակություն ունի դեժավյուն։ Հա, ինչ կարծիքի ես։ Այո, կամ դա կարող է համարվել նաև այն 6-րդ զգայարանը, որը մենք զգում ենք, կամ չգիտեմ, կան նույնիսկ մի խոսքով կան նաև էքստրասենսներ, որոնք գիտական այսպես ապացույցներ չունեն, բայց նրանք էլ ունեն իրենց յուրովի այսպես պատկերացումը հենց դեժավյուի մասին, ոչ դեժավյու անվանվամբ, այլ պարզապես ուրիշ անվանվամբ։ Մի խոսքով կապրենք, կտեսնենք, թե ինչ է լինելու։ Այո, ինչ նոր հայտնագործություններ կան մեր մեջ այսպես, որի մասին մենք ընդհանրապես տեղյակ չենք, բայց կա եւ մենք ունենք այլ հնարավորություններ, որոնք կարող ենք օգտագործել։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, չէր պակասի մեզ նաև հումորային էջը։ Մեզ հյուր կգան հարգելիներս 6 կադրը։ Ձերի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, մասնավորապես ողջունում ենք մեր շատ սիրելի տատիկներին, որովհետև տատիկի դեղատոմսն է եւ ներկայացնելու ենք տատիկի դեղատոմսում մի շատ հետաքրքիր բույսի մասին, որը թե իր արտաքին տեսքով գույնային այսպես լուծումներով տարբերվում է մնացած այլ խոտաբույսերից, խոսքը ռեհանի մասին է եւ տեսնենք, թե ինչ բուժիչ հատկություններ ունի ռեհանը։ Այո, նաև հոտն է հաճելի, ինձ թվում է, ոչ բոլորն են իհարկե սիրում նրա հոտը, բայց ինձ համար հետաքրքիր եւ հաճելի այսպես հոտ ունի։ Եվ ռեհանը երկարակեցության գաղտնիքը, այսպես կարելի ասել, հենց գտել է Հնդկաստանում, որովհետեւ հնդիկները շատ են սիրում ռեհան եւ նրան աստվածացնում են, նույնիսկ այնքան են սիրում ռեհան եւ համարում են, որ նա երկարակեցության այսպես սինդրոմներ ունի իր մեջ, համարում են նրան այսպես անձնակիր դեպի երկինք անձով, եւ եթե դուք լինեք Հնդկաստանում եւ ռեհանին վերաբերվեք այնպես, որ պես մեր են խառը կանաչիները, ապա ինձ թվում է վատ դրության մեջ կմնենք։ Այո, ռեհանի հայրենիքը, հարգելի հեռուստադիտողներ, համարվում է Ասիայի արևադարձային շրջանները, որտեղի տարբերություն Եվրոպայի, ուր ռեհանը հասել է միայն 16-րդ դարում, այն լայն տարածում է ունեցել եւ 5000 տարի օգտագործել են խոհանոցում, իսկ հենց նույն ռեհանը բառացի նշանակում է արքա։ Այո, արքա, եւ ռեհանը մեծ տարածում ունի նաեւ Կովկասում, մեծ մոտ, որտեղ էլ ասում են, որ նա ով ռեհան է ուտում, երկար է ապրում։ Եվ ինչ ունի ռեհանը։ Նախ եւ առաջ ռեհանը հրաշալի միջոց է տարբեր տեսակի ջերմություններն այսպեսի չեսնելու համար, բայց ասենք, որ ջերմաստիճանի այսպես բարձրացումն էլ հենց նույն հնդիկները, որտեղ որ այսպես կարելի ասել կա ռեհանի մեծ քանակությունը եւ ասում են, որ այնտեղի հայրենիքն է, հա, ասում են, որ դա պարզապես վատ չէ, որ մարդու ջերմությունը բարձր է, դա նշանակում է, որ օրգանիզմը պայքարում է ինֆեկցիայի դեմ։ Այո, մարմնի ջերմաստիճանը բարձրանում է բազմաթիվ պատճառներով, կարող են լինել տարատեսակ վիրուսներ, բակտերիաներ, սնկային հիվանդություններ կամ ալերգիկ երևույթներ, եւ ռեհանը տվյալ պարագայում համարվում է բնական ջերմիջեցնող միջոց։ Եվ մեծ քանակությամբ, հարգելի բարեկամներ, վիտամին C-ի այսպես մեծ քանակություն ունելու պատճառով ռեհանի օգտագործումը խթանում է անոթների ամրությանը, կանխարգելում է դրանց փխրունությունը, իսկ ռեհանի բաղադրության մեջ մտնող հակաօքսիդանտները պաշտպանում են սրտանոթային համակարգին, այնպես որ ուտում ենք ռեհան եւ մոռանում ենք սրտանոթային հիվանդությունների մասին։ Այո, իսկ եթե չեք կարող ռեհանը որպես կանաչի ուտել, այժմ ձեզ ներկայացնեմ ռեհանի թուրմ, որը կարող եք օգտագործել, եւ նշված բոլոր պարագաներում նա թողնում է իր օգտակար ազդեցությունը։ Եվ այսպես, 1 ճաշի գդալ չորացրած ռեհանի կամ 30 գրամ թարմ ռեհանի վրա պետք է լցնենք 1 բաժակ եռացրած ջուր։ Կափարիչը պետք է ծածկենք, թողնենք թրմվի կես ժամ, ապա պետք է քամենք եւ օրական 3 անգամ 1:3 հարաբերականությամբ խմենք այս թուրմից ուտելուց 30 րոպե հետո։ Եվ այսպես, հարգելիներս, տվյալ թուրմը ինչքան էլ օգտակար է, այնուամենայնիվ հակացուցում ունի։ Հակացուցված է հղիներին, բոլոր նրանց, ովքեր սրտամկանի ինֆարկտ են տարել,
ինսուլտ, ունեն թրոմբոֆլեբիտ կամ ներքին վերջույթների թրոմբոզ, էպիլեպսիա, սրտի իշեմիկ հիվանդություններ, արյան ցածր մակարդելիություն, սրտանոթային հիվանդություններ։ Եթե ձեզ մոտ բացակայում են այս հիվանդությունները, ապա դուք կարող եք օգտագործել այս թուրմը եւ իր օգտակար հատկությունները կթողնի ձեզ վրա։ Իսկ օգտակար հատկությունների մեծ մասն էլ պարունակում է նրա մեջ գտնվող սնդիկը, արգելի բարեկամներ, փոքր չափաբաժնով սնդիկը դրական ազդեցություն է ունենում մեր օրգանիզմի համար, իսկ եթե մենք ավելի շատ օգտագործենք, դա իհարկե կունենա արդեն բարդ եւ վնասակար երևույթներ, դրա համար խորհուրդ է տրվում բոլոր նրանց, ովքեր հենց ունեն հիվանդություններ եւ բուժվում են ռեհանաբուժության, որովհետեւ կա այդպիսի բան, պետք է անպայման ուրախ լինեն չափաբաժնին եւ այդ իսկ պատճառով էլ ասում են, որ քանի որ սնդիկի այդպես մեծ քանակությունը նալ դրա մեջ ակացուցված է, որպեսի նաև ուտեն երեխաները, որովհետև նրանց օրգանիզմը նոր է կազմավորվում եւ պետք չէ որպեսի այնտեղ սնդիկը իշ վատ ներգործություն ունենա, ասում են, որ 7 տարեկան երեխաներին բարձր նոր պետք է սկսեն ուտելիս մինչ այդ, նրանք պետք չէ որպեսի օգտագործեն։ Ահա, այսինքն ռեհանի բազմաթիվ այդ օգտակար հատկությունների հետ հարգելիներս կան նաև բազմաթիվ ակացուցումներ եւ ճիշտ նայն է, որ նախ խորհրդակցեք բժշկի հետ, այնուհետև նոր օգտագործեք ռեհանը որպես բուժիչ դեղամիջոց եւ վարժում սիրելի հարստադիտողներ, ողջունում ենք առիթից օգտվելով մեր բոլոր տատիկներին, ասում ենք, որ մենք ձեզ շատ-շատ ենք սիրում, չէ՞ Թաթուլ։ Այո, շատ-շատ ենք սիրում, իսկ այժմ մեր ռեժիսորը մեզ է առաջարկելու հետաքրքիր տեսանյութ։ Վերադարձանք տաղավար սիրելի հարստադիտողներ, այսօրվա մեր եթերաժամի վերջին վարժում են գտնվում հարգելիներս եւ ճիշտ ժամանակն է, որ օրը նաեւ սկսեք թեյով, քանի որ թեյն ունի բազմաթիվ օգտակար հատկություններ, որոնց մասին եւ կխոսենք ավելի ճիշտ թեյի պատմության ճանապարհով կփորձենք անցնել։ Ճիշտ գրիտ բացահայտված չէ թե թեյի հայրենիքը որն է, սակայն ասվում է, որ կարող ենք ընդունել, որ Չինաստանն է եւ այն ժամանակներից եկել է, որ թեյը ուղղակի ըմպելիք չի եղել, այլ քերության միտում է եղել եւ այն մարդիկ, ովքեր որ օգտագործել են թեյը, ավելի շատ բարձր խավի ներկայացուցիչներն են եղել, ովքեր որ դրանով ցույց են տվել իրենց շուքեղություն եւ արիստոկրատ վիճակը։ Շատ լավ։ Եվ երբ մենք թեյ ենք խմում, ըստ էության մենք օգտագործում ենք այն, ինչ կոչվում է խոտաբույսերով այսպես եփուկ, եւ թեյը պետք է պարունակի Camille Senensis այս բույսի կամ թեյի եփուկի տերևներ, որոնք էլ հենց տալիս են այն համնուբույրը, որը մենք համարում ենք հենց թեյ, եւ ցավոք առուտները, որոնք մենք այսօր ձեռք ենք բերում խանութներից, ոչ բոլորն ունեն այդ տերևների թեփը, այդ իսկ պատճառով մենք շատ ժամանակ չենք էլ հասկանում ինչ ենք խմում, կամ պարզապես ասում ենք մենք ա չսիրեցինք այս թեյը, որովհետեւ դա ոչ թե հենց իրական թեյն է, պարզապես քինա թունակ քիմիկատներ, որոնք բարձապես օգտագործում են համային այսպես հատկանիշներ ունեն։ Այո, սակայն հին ժամանակներում մարդիկ արդեն իսկ գիտակցել են, որ այն խոտաբույսերը, որոնք որպես թեյ օգտագործում են, բավականին օրտված են օգտակար հատկություններով, իսկ բուսական թուրմերի հիմնական նպատակն էլ առողջությունը բարելավելն է եղել, օրինակ երիցուկը, որի թեյը որ մենք շատ ենք օգտագործում եւ վազմից ենք խոսել երիցուկի օգտակար հատկությունների մասին, շատ նպաստում է անքնության դեմ, իսկ կոճապղպեղը հաճախ օգտագործում են ստամոքսի խանգարումների դեպքում։ Իսկ իսկական թեյը պարունակում է իր մեջ կոֆեին, այսպես մեծ բաժին, որն էլ պարզապես պետք չէ շատ օգտագործել օրվա ընթացքում, բայց այն ամեն ինչը, ինչը մենք օգտագործում ենք հիմա, դրանք ոչ բոլորն են այսպես հագեցած կոֆեինով, այնպես որ կարող եք օգտագործել օրվա ցանկացած ժամին։ Իսկ ճապոնական մշակույթում հարգելիներս թեյն ունի իր առանձնահատուկ նշանակությունը եւ նրա հիանալի կանաչ թեյ են օգտագործում եւ այդ կանաչ թեյը բոլորս էլ գիտենք, որ շատ օգտակար է եւ քաշկորցնելու համար եւ առհասարակ առողջության համար, եւ այսպես Ճապոնիայում ավելի շատ ծիսակարգի կարող են նմանացնել թեյի խմությունը, եւ բանն այն է, որ ի սկզբանե թեյի արարողությունը եղել է արվեստ, որը կիրառվել է ճապոնական հասարակության վերնախավի կողմից, ինչպես քիչ առաջ նշեցի, կարգավիճակը պահպանելու եւ ցույց տալու համար։ Իսկ արարողակարգին սովորաբար մասնակցում են 4-ից 5 մարդ։ Ի հավելում ընկանաչ թեյի մատուցվել է քաղցրավենիքներ, քանի որ ճապոնացիների մշակույթում թեյի արարողակարգը հատուկ ուշադրություն են դարձնում, որստի որպեսի առումով ամեն ինչ այսպես հետաքրքիր եւ ավելի համու հոտով լինի, շատ երկար ժամանակ նրան պետք է որ պատրաստվեն։ Հա, մենք ավելի շատ թեյը ըմբում ենք որպես ուղակի ըմբում ենք, չէ՞, եւ կարելի է ասել, չենք էլ մտածում նրա առողջ արար հատկությունների մասին, ուղակի հաճելի ըմպելիքի ըմբում ենք, սակայն կան երկրներ, որոնք ընդհանրապես այլ են վերաբերվում թեյին, եւ այսպես Բիրմայում թեյն օգտագործում են այլ կերպ, ոչ թե որպես ըմպելիք, այլ որպես խմիչք, ներողություն ուտելիք մարինատացված տարբերակով։ Բիրմացիներն այդպիսի թեյին անվանում
ընդունում են լեպետ, Բիրմանիայում ներկայացվում է բոլոր կարևոր արարողությունների ժամանակ այդ ուտեստը, այն մատուցում են սկուտեղի վրա, ծովախեց գետնի, քունջութի, սերմերի, սխտորի, գետնկույսի, սիսերի հետ։ Չնայած Բիրման միակ երկիրն է, որտեղ թեյն օգտագործում են որպես ուտեստ, այնուհանդերձ մարդիկ այդ երկրում թեյը խմում են նաև հեղուկ վիճակով, այնպես ինչպես որ մենք։ Այո, շատ լավ է եւ մենք ողջունում ենք բոլոր որ երկրում է դա։ Բիրմա։ Բիրմա է, բիրմացիներին ասում ենք շնորհակալություն, որովհետեւ այդ նույն այսպես ապրանքանիշով թեյեր մենք էլ ենք օգտագործում։ Իսկ մենք նաեւ ունենք մեր հայկական ուրցն ու դաղցը, նանան, որոնք մենք շատ ենք օգտվում եւ օգտագործում ենք, այնպես որ նորից վերադառնում ենք տատիկի դեղատոմս, ասում ենք, որ մեր չենք մոռանում նաեւ մեր հայկական այդպես անթարամ ծաղիկները, ինչու՞ չէ նաեւ, չէ՞, օգտագործում ենք։ Անուշահոտ։ Այո, անուշահոտ։ Եվ օգտագործում ենք թեյը խմելու ժամանակ, այնպես որ կլինի մի ժամանակ, երբ որ մենք այսպես դիրմայի մասին ենք խոսում, մի օր էլ կխոսան հայկական ուրցի եւ նանայի մասին։ Շնորհակալություն ենք ասում մեր հարցատողին մեզ հետ լինելու համար եւ շնորհակալություն, որ օր անց եք ասում պատսենյակի հետ։ Այո, շնորհակալություն հարգելիները ձեր ընտրության համար, յուրաքանչյուր աշխատանքային օր չեք մոռանում միան մեկ ֆորտունա մարզայինին եւ պատսենյակից ձեզ միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ։ Այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, մնացեք մեզ հետ եւ միշտ շփվեցեք։ Այո, եւ պարզապես ես ուզում եմ ասել, որ շնորհավոր բոլոր նրանց ծննդյան տարեդարձ, ովքեր ծնվել են այսօր, իմ բարեկամներից մեկի ծնունդն էլ այսօր, շնորհավորում ենք բոլորին։ Շնորհավորում ենք ուրեմն միասին։ Այո, շնորհավորություն։